Գիտեմ, որ ասենք կանխատեսումները այդքան էլ շնորհակալ զբաղմունք չեն, բայց ինչպես ձեր կարծիքով ինչ սցենարներով կարող է զարգանալ իրավիճակը։ Սկսեմ կանխատեսումներից երևի թե, ինչպես մարդիկ ասում են, անմեկնելի են Միացյալ Նահանգների ուղիները։ Այդ իմաստով կանխատեսումները շատ դժվար է անել, որտեղ առայժմ տնորինումը ներհայաստանյան գործընթացների հիմնական մնում է Միացյալ Նահանգների ձեռքում, և ֆունդամենտալ հարցը, որ մենք պետք է լուծենք, հենց դրան է վերաբերում այսօր, ինչ հարց որ լուծում է։ Արդյոք մենք կկարողանանք այդ շարժումը, որ սկսել է Հայաստանում, որը շատ կարևոր է, մենք կարողանանք նրան դուրս բերենք այսպես կլիշեներից, որոնք պայմանավորված են դեռ մի քանի տարի առաջ հայտարարված տրանսֆորմացիայի գործընթացից, շրջանակից, թե կմնա այդ տրանսֆորմացիայի, ինչ տրանսֆորմացիայի մասին է խոսքը։ Տարիներ առաջ Տիկին Օլբրայթը հայտարարեց, երբ որ Օբաման նոր եկավ իշխանության, որ այն գործընթացները, հատկապես երկխորհրդային տարածքում, ուրեմն որոնք անցնում էին որպես նարնջագույն հեղափոխություններ, դրանք մեծ վնաս են բերում ուրեմն ժողովրդներին, երկրներին, բայց հիմնականում Միացյալ Նահանգների շահերի, որտեղ պարզվեց, ասենք թե, որ թե Վրաստանը, թե Ուկրաինան այն ժամանակ շատ ծանր այսպես պրոբլեմներ էին շալակել արճակատումից Ռուսաստանի հետ, և պետք է շատ ավելի մեղ տարբերակով անցկացնել, որպիսի այդպիսի բան չլինի, և այդ մեղ տարբերակը անվանեց տրանսֆորմացիա։ Այսինքն, որ փոփոխություն է կատարվում բավականին արագ նաև, բայց դա չի այդպես հեղափոխական տիպի ընդվզումներով չի լինում։ Եվ հիմա Հայաստանում ինչ կատարվում է այդ թվականներից սկսված, արդեն 3-4 տարի է, Հայաստանը գտնվում է շատ ինտենսիվ այդ տրանսֆորմացիոն գործընթացի շրջանակում, որը ուղղորդում է Միացյալ Նահանգները։ Հիմա այս շարժումն էլ, որ սկսվել է ժողովրդական, հարց է, կմնա այդ տրանսֆորմացիայի շրջանակում, թե դուրս կգա, կդառնա հայկական երևույթ։ Խնդիրը հիմնական սա է, դրա հետ պայմանավորված մի շարք հարցեր կան լուծելու, ամենաֆունդամենտալ հարցը դրա նպատակն է։ Նպատակը հետևյալն է, արդյոք այդ շարժումը կբերի նրան, որ Հայաստանը կազատվի մի կյանքի փիլիսոփայությունից, որը կարող ենք անվանել ուրեմն քսակի իշխանություն կամ մարդ կենթանու իշխանություն, թե դուրս կգա այդ շրջանակից, որտեղ այդ բանը, այդ քսակի իշխանությունը շատ լավ բարերով է ներկայացվում, դեմոկրատիա, ուրեմն արդար ընտրություններ, սահմանադրական կարգ և այլ և այլը, այս բարերը միայն նրա համար են, որպեսի քողարկեն իրական քսակի իշխանությունը։ Այսօր մոլորակով մեկ քսակի իշխանությունը պարտություն է կրում, դատապարտված է, ցնցումների մեջ է Եվրոպան, մեծ պրոբլեմների առաջ են Միացյալ Նահանգները և այլն, հիմա, բայց այստեղ այդ բանը պետք է շարունակվի, ինչպես նաև Եվրոպայում և Միացյալ Նահանգներում, այդ գործընթացները այդպիսին են։ Հիմա եթե մենք դուրս ենք գալիս սրա շրջանակից, ո՞րն է այդ ճանապարհը, որով պետք է գնանք։ Այս միտքը, որ ասում եմ, ուրեմն առավել այսպես սիմվոլիկ ձևով վերջերս ներկայացրեց Ռուբեն Հախվերդյանը հանրավակներից մեկում։ Նա ասեց Հայաստանում, ըստ էության, ասաց, եթե մի նախադասությունով ասեմ, նա ասեց հետևյալը, Հայաստանում չպետք է իշխի կևորկը։ Հետո սա կեղծվեց, կասեմ ում կողմից և ինչու, կեղծվեց այս ամենը, ներկայացրեց լրիվ ուրիշ բանի, բայց էությունը սիմբոլների լեզվով, ով է կևորկը կամ ավելի ճիշտ ինչ է կևորկը, որտև կևորկը մարդ է եղել, նա եղել է Ղարաբաղի խորհրդային վերջին ղեկավարը փաստորեն, բայց կևորկը նաև երևույթ է, կևորկը այն երևույթն է, որը կործանեց խորհրդային միությունը, կևորկը այն երևույթն է, որ կարող է կործանել ցանկացած բան, որովհետև ինչ է կևորկը, դա խորհրդային միությունում արևելքում բուծված, խորհրդային միության արևելյան մասում, քսակի իշխանության տիպար է, նրան հետարկվում է փողը և իր իշխանությունը, և այդ բանի համար նա այսպես կիրառում է քծնանքի, նենգության և դաժանության այդ լծակները, այսպիսին է կևորկը իշխանությունը։ Հիմա հարցը Հախվերդյանը դրել էր, այդ իշխանությունը Հայաստանում
պահպանվելու է, թե լինելու է ուրիշ իշխանություն։ Մենք ունենք այդ կևորկվի հայկական տարբերակը, ասենք թե այսպես բուծված, այսօրվա դրությամբ այդ գծերը մի քիչ փոխված եւ այլ եւ այլը։ Բայց ըստ էության դա այդ քսակի այդ մենք դաժան եւ քծնանք առաջացնող իրենից բարձր տիրակալների մոտ իշխանությունն է։ Եվ հիմա հարցը, իրոք, եթե ես եմ լինել երևի թե երկահան կամ երկիչ, ինչպես Ռուբեն Հախվերդյանն է, միգուցե սիմվոլների լեզվով այդպիսի մի համեմատում գտնել, բայց մենք սովոր ենք խոսել ավելի անալիտիկ լեզվով եւ ասում ենք այս ինչ որ ասում ենք։ Այս սա ֆունդամենտալ հարցն է ընտրության։ Այսպիսի տրանսֆորմացիա ենք կատարում, թողնելով այդ շրջանակում կևորկվի մի քիչ ավելի գեղեցիկ դիմագծեր տալով, որը մենք ավանում ենք սահմանադրական կախք, արդարադրություններ եւ այլն, բայց պահպանելով քսակի իշխանությունը, ինչպես Եվրոպայում է, որտեղ մենք մեկնում էինք 2-3 տարի առաջ, Իսպանիա ենք մեկնում, ամբողջ հայությունը։ Այսօր բազում է այնտեղ 25% աշխատազրկություն է, երիտասարդության մեջ 50% եւ երիտասարդությունը փախչում է այդ երկրից, ինչպես փախչում է Հայաստանից։ Մենք ուզում ենք Իսպանիա դառնալ հիմա։ Այ ամերիկյան տրանսֆորմացիայի էությունը կարնում է դրանում այդ կյանքի էության։ Իսկ այնտեղ կան մի շարք ուրիշ խնդիրներ, որ կանդրադառնանք հետո։ Պան Մամջյան, ձեր մոտեցումը իհարկե հետաքրքիր է, բայց ինձ թվում է ամերիկյան այդ իշխանության կամ ամերիկյան տրանսֆորմացիայի կամ ռուսական տրանսֆորմացիայի ուրեմն այդ թեզը պիտի որոշակի հիմնավորումներ ունենա։ Հիմա ես չգիտեմ, դուք ունեք ըստ երևույթին այդ հիմնավորումները եւ ձեր համոզմունքն է, որ դուք ասում եք, որ ասենք հիմա ամերիկյան տրանսֆորմացիայի ինչ որ էտապ է գալիս, բայց շատ վերլուծաբաններ կարծում են, որ մեր մոտ ընդհակառակը ավելի շատ ռուսական մոդելն է դիրիշխում, որտեղ նույն դեմոկրատիան ավելի պակաս է, նույն բռնատիրությունն է ավելի այսպես զարգացած, այնպես ինչպես եղել է ասենք խորհրդային տարիների ընթացքում, եւ մեր մոտ շարունակում է հենց այդ ռուսական գործընթացը։ Ինչու եք դուք համոզված, որ մեր մոտ անհամարի հիմա իշխում է ամերիկյան այդ մոդելը։ Ուրեմն, ինչ որ դուք Ռուսաստանը չունի իր մոդելը պարզապես։ Եթե ունենար, ես կասեի, Ռուսաստանում նույն ամերիկյան մոդելն է, բայց դրա այսպես էլի էլի կոպիտ ասած կևորկվի մի քիչ փոփոխված արդեն ռուսականացված այսպես տեսակը։ Ուրիշ բան գոյություն չունի, այսինքն ռուսական մոդելը աշխարհում գոյություն չունի, թե չես կասեի, երևի ռուսական ինչ որ մոդել է այստեղ։ Հիմա եթե անդրադառնամ ձեր հարցի այն մյուս հատվածին, թե ինչ է հիմա կատարվում Հայաստանում եւ ինչ զուգահեռներ կան 2008-ի եւ նախորդ տարիների հետ, վեցնեմ 2008-ի հետ կապված, որտեղ իրոք շատ կարեւոր զուգահեռներ կան, որ պետք է ինդիկատի ունենանք։ Ուրեմն, ինչ հարցեր չլուծեց 2008-ը, ինչի հաջողության չհասավ։ Երեք ֆունդամենտալ հարց կար, որ 2008-ի շարժումը այս ուրեմն հաշվի չարավ։ Մեկը դա նաեր, որ կար պայմանական անվանենք մի մեծ հատված հասարակության, որ անվանենք Լևոն, կար մի երկրորդ հատվածը, էլի պատկառելի ուժեղ, որը անվանենք Ռոբասերժ, եւ կար մի էլի շատ մեծ հատված, որը կոչվում էր ոչ Լևոն, ոչ Ռոբասերժ։ Այդ երրորդ հատվածը այդպես էլ մնաց գործից դուրս։ Իսկ չկար արդյոք հատված, ձեր տերմինով ասեմ, պարզապես ոչ Ռոբասերժ, բայց ուրեմն եւ Լևոնին այնքանով, ինչքանով ոչ Ռոբասերժ։ Այսպես է։ Չէ, այդ ես հիմա չեմ ուզում ես դիտարկումը ասենք թե բարդացնել։ Այս երեք հատվածներ եւ այդ երրորդ հատվածի դուրս մնալը դրանով պայմանավորված ժողովրդական շարժումը չդարձավ ժողովրդական, նա մնաց կուսակցական շարժում, դա մնաց հատվածային, չնայած շատ գծեր կար ժողովրդական դառնալու, շատ մեծ ներուժ կար, որպեսզի այդպեսին դառնա, ինչպես այսօր կա շատ մեծ ներուժ։ Ուրեմն այսօր էլ կա Ռաֆի, կա Սերժ, պայմանական երկու բան ասեցի, բայց կա եւ մեծ հատված դրանից դուրս։ Կարծես թե այդ մեծ հատվածը ինչ-ինչ անձիկ, որ գալիս են ելույթ են ունենում եւ այլը, նրանցով ծածկվում է, բայց չի ծածկվում, որովհետեւ նրանք հավասարազոր չեն Ռաֆիին։ Էլի շարժումը մնում է Ռաֆի, մնում է ուրեմն Սերժ եւ մի հատված մեծ ժողովրդի, որը պատրաստ կնի մուտք գործել, եթե տեսնի իր այսպես ներկայացուցիչների դեմքը։ Դա կարող է մեկ մարդ չլինի, շրջանակ մարդկանց, բայց այդ շրջանակը պետք է հավասար Ռաֆիի եւ նրա կողմնակիցների հետ միասին տանի շարժումը։ Ուրեմն սա մի բանն է 2008-ի, մի բացը, որ հիմա էլ պահպանվում է ըստ էության։
Երկրորդ բացը 2008-ի, նա չկարողացավ բանաձև գտնի Արցախի հետ կապված։ Այն բանաձևը, որ այդ շարժումը որդեգրեց, Տեր Պետրոսյանի հայտնի դիրքորոշումը, դա հնարավորություն տվեց Արցախի և Հայաստանի մեջ վիհը խորացնել ուղղակի։ Իսկ այսօր, իհարկե, Ռաֆի դեպքում դա ավելի մեղմ է։ Ռաֆին, ասենք թե բանաձևերը ավելի այսպես ընդունելի են, եւ շատ կարևոր էր, որ Բալասանյանը, Արցախի այդ սահմանական շարժման ուրեմն ղեկավարը եւ շարժում ամբողջությամբ հայտարարեց միանալու մասին, շատ կարևոր կողմ։ Բայց միևնույն է, կա ֆունդամենտալ Արցախի հարց, որը շատ մեծ շրջանակների թե Հայաստանում, թե Արցախում, թե հայության մեջ հետաքրում է, եւ Արցախի հարցը պետք է պատասխան ստանա։ Մենք շարունակելու ենք դեգերել արևմուտքից մեզ թելադրած Մինսկի գործընթացի շրջանակում, որը կոչվում է Արցախի հարց, իրականում Արցախի հետ գույություն չունի, կա Բաքվի ռեժիմի հարց, էությունը հարցի, թե ինչ ռեժիմ եւ ինչ բան է ստեղծվել այդ տարածքում։ Այդտեղ ստեղծվել է այն, ինչ որ վերջերս հայկական քաղաքական լեքսիկոնում կոչվում է Սաֆարևի երկիր, բայց դա չի ստեղծել այդ, չի ստեղծել այդ տարածաշրջանի ժողովուրդները, դա ստեղծել են նրանց հովանավորները, աշխարհակալ ուժերը։ Ինչպես ենք մենք անում, մենք այդ հարցը էլի քողարկում ենք, պահպանում ենք որպես արցախյաց ու Մինսկի շրջանակներում այն հետ բաներով ենք զբաղված, թե ոչ։ Այս հարցի պատասխանը նույնպես հնարավորություն կտա շատ մեծ շրջանակի կողմնորոշվել։ Եվ կար երրորդ հարցը 2008-ին, որը չլուծվեց եւ խնդրեմ առաջացրեց։ Դա Ռուսաստանի հետ հարաբերությունների հարցն էր։ 2008-ի շարժումը չկարողացավ Ռուսաստանի աչքերում դառնալ ոչ նարնջագույն։ Դա բերեց շատ ծանր հետևանքների։ Բայց այդպես է իրավիճակը։ Հիմա այսօր նույնպես այս շարժումը ունի մեծ խնդրեմ։ Նա ընկալվում է որպես Ռուսաստանին դեմ գնացող, որպես արևմուտքի շահերը սպասարկող։ Այս հարցն է շատ կարևոր է, որ թե շարժման ղեկավարները, թե ուրեմն մեր ողջ ժողովուրդը եւ հասարակությունը, հարցերը շատ խորն են եւ մարտահրավերն էլ շատ այսպես ծանր, բայց մենք կարող ենք դուրս գանք այդտեղից մեծագույն հաղթանակով, իսկ կարող ենք դուրս գալ կործանման եզրին հայտնվելով։ Ուրեմն այդ շրջանակում է այսօր ընտրությունը կատարվում եւ պատասխաններն էլ պետք է շատ լուրջ լինեն։ Շատ լավ, խնդրեմ։ Դուք այսպես ասած, որպես հին ավելի 88-ից եկող պայքարող, դուք Ռաֆի Հովհաննիսյանի ասացներով որևէ հստակություն տեսնում եք, հասկանում եք ինչ ուզում ես մարդը ինչ ասում։ Ճիշտն ասած, ես տեսնում եմ մի մարդ եւ շրջանակ մարդկանց, որոնք խոսում են այդ լեզվով, որը հիմա շատ լայն է Հայաստանում, միայն իրենք չեն դրա խոսում, համարյա բոլորն են այդ լեզվով խոսում։ Օգտագործում են հետեւյալ բառերը այս կամ այն դասավորությունով, ուրեմն սահմանադրական եղանակ, արդար ընտրություններ, նախագահական իշխանություն եւ այլ եւ այլ եւ այլ։ Սա ուրեմն այդ այն շրջանակն է հարցերի, որը ուրեմն մեզ խոստանում է, ասում եմ, այդ տրանսֆորմացիոն գործընթացը, որը գնում է արևմտյան մոդելով։ Այս խնդիրը իրոք կա։ Եթե Ռաֆին սկսի խոսել, ասենք թե ուրիշ հարցերից, հայ մարդը որ աստվածներին է երկրպագելու, շարունակելու է մամոննային, թե այն քրիստոնեության ընտրությունը դա լուրջ ընտրություն էր մեր կողմից, եւ ուղղակի պահիտակ մի թեթև հիվանդացել ենք, կարբորուկի պես մի բան է, հիմա այդ հիվանդությունը մի կողմ կդնենք ու քրիստոնեությունը, կամ քանի որ ունենք ավանդապաշտ ուրիշ երևույթներ, օրինակ հանրապետական կուսակցությունը, որը երթվում է, որ գալիս է ավելի խորքային հոգևոր ժառանգությունից, եւ այդ հոգևոր ժառանգությունն է բերում, իսկ Հայաստանում հոգևոր ժառանգությունը երբեք չի ընդհատվել, քրիստոնեությունը ուղղակի վերաձևակերպել է մեր հին հոգևոր ժառանգությունը, հիմա այդ ժառանգությանը վերադառնում ենք, թե մենք մնում ենք ծառայել մամոնային, սահմանադրական կարգ, արդար ընտրություններ եւ շքայական տնտեսություն բարապաշարի շրջանակում։ Այս այս խնդիրը։ Պարոն Աջանից քրիստոնեական բարը չեք նկատում, Ռաֆի հարցան համարել ակերպի մեջ որն է մարվել է նույն քաղաքակիր վերաբերմունքը, նույնիսկ ոստի կանուսանություն դրնում Սերս Սարգսյանի նկատմամբ չունես ասում ա, ու մի բան ասում, բայց ասում ա արգում են դուալին, այսքան փորձում ա պշտանալ, կարծես թե բան չաներ։ Բանն այն է, որ ատլանտյան քաղաքակրթությունը ստեղծվել է քրիստոնեայ, որպես հիմք ունի քրիստոնեությունը։ Ավելին, առավել վառ քրիստոնյաներ այն ժամանակ, առավել նվիրյալ, այսպես գնացին, բայց ոչ առավել խոր։
Հասկանում եք, այդ քրիստոնեությունը մի արատուն էր, այդպես արտաքին որոշ այսպես բանաձև էր, ասենք թե որ եթե ճիշտ կյանք ես վարում, ապա ուրեմն Աստված էլ քեզ հատուցում է, իսկ պարզում է նա հատուցում է ուրեմն ունեցվածքով, բանաձևերից մեկը, այդ պուրիտանների, որոնք հիմքում են, ասենք թե ընկած այս քաղաքական մոդելի։ Հիմա այդ ժամանակը նրանք իրենց գործը կատարել են, ես չեմ ասում բացասական, արևմտյան քաղաքակրթությունը հսկայական առաջխաղացում է վերել, ասենք վերջի գոնե 200 տարվա ընթացքում միանշանակորեն, բայց հիմա դա մոտեցել է ավարտին, հիմա մարդը ուրիշ էակ է, ուրիշ, դա պետք է ստեղծագործող լինի, նա պետք է չտարվի, այսօր ամբողջ Հայաստանը աշխատում է մի բանի վրա, որպիսի 1-2 մարդ ձեռք բերեն 2-րդ, 3-րդ, 4-րդ Rolls-Royce-ը, հասկանում եք, սա դարձնել բարձրագույն իմաստ, այդ մարդիկ կոչվում են այս կյանքի հաջողակներ, կան անհաջողակները, որոնք աղբամաններում ուտելիք են ման գալիս, ուրեմն այդ աղբամանի ուտելիք մանեգողը նրա համար է ման գալիս, որպեսզի այս մեկը 4-րդ Rolls-Royce-ը տա, արդեն ինքը ունի, սիրուհին ունի, հիմա այս սիրուհու շնիկի համար է պետք, այս բանը շիզոֆրենիա է, հիմա մարդը հասել է այս աստիճանի, նա պետք է ասել վերջ, այս մասը ավարտված է, սրա մասին է խոսքը։ Այսինքն, եթե ես ձեր ասածը մի փոքր վերա ֆրազավորեմ, դուք խոսում եք այլ համակարգի, այլ արդար հասարակական կարգի ստեղծման անհրաժեշտության մասին։ Նախ եւ առաջ խոսում եմ այլ մարդու մասին, որը արդեն կա մարդու մեջ ծնվել է, բայց այդ մարդը հլա չգիտեն կլիշեները, որով ինքը ապրում է կյանքում, լրիվ ուրիշ են, ու ինքը ուղղակի մի օր պետք է այդ հին հանդերձանքի պես շպրտի մի կողմ եւ անցնի այլ կյանքի, ու կպարզվի, որ բոլորն էլ կարգին մարդիկ են, ուղղակի ասում եմ, կարմրուկի նման հիվանդություն է, բայց սպանում է ոգին, սպանում է ուղեղը, այսպիսին է։ Այդ կարգը պիտի մշակված լինի, լինի ինչ-որ բանաձև է, ինչ-որ սիստեմ, որ ասեք, այ, գիտեք, սահմանարարության եղանակը վատ եղանակ, եթե սահմանարարությունից հրաժարվում ենք, պետք է ասենք հարևանության օրենքներով աշխատել։ Անկասկած դա հիմա կա, այն էլ կա բազմազատություն լայն, ուղղակի այդ բանից խոսելը հնարավոր չի, որտեղ մենք ձեզ հետ պետք է խոսենք արդար, ոչ արդար ընտրություններից, ուրեմն կմը դիմի Ռաֆին սահմանադրական դատարան, չէ, չի դիմի սահմանադրական դատարան, եւ այլը, եւ այլը, այս բանը տրանսֆորմացիայի շրջանակում է ամերիկյան տիպի, մեզ պետք է տրանսֆորմացիա հայկական տիպի, տրանսֆորմացիա բարի եւ մոտեցման համար շնորհակալ ենք ամերիկացիներին, որտեղ նրանք ասել են ոչ անցնցում, անցում կազմակերպենք, բայց այդ անցումը մենք դեմ ենք, որ իրենք կազմակերպեն, որտեղ իրենք չգիտեն, իրենք պահպանողն են այս գոյություն ունեցող կարգի, այս է պրոբլեմը, իսկ ինչպիսին պետք է լինի, նկարագիրը կա հենց Ամերիկայում, օրինակ եթե դուք բացանեք այդ ուրեմն ամերիկյան այն ինֆորմացիոն համակարգերը, որտեղ տեղավորված են այդ Wall Street, օկուպացված Wall Street-ը, այդ դրա սպասարկող փիլիսոփայությունը, շատ բանով արդեն կա, ուղղակի ես չեմ ուզում հիմա այդ շատ խորը եւ ցավալուն հարց է, թե ինչպես կարելի է անել, միգուցե առանցից մեկ օր նստենք եւ կոնկրետ օրինակ իմ պատկերացումները կարող եմ ներկայացնել, կամ ուրիշի առանցին պատկերացումները, ես փորձում եմ այդպես առանցին էլեմենտներով ասել, այդ աշխարհը կա, բայց լավ կլինի մենք էլ նստենք, մշակենք, որտեղ դա պետք է լինի ոչ թե այդ ամերիկյան կամ եվրոպական մշակումը, այլ մեր մեջով անցկացրած առնվազն դա, եւ ամենակարևորը հենց մեր մեջից եկող շատ եւ շատ բաներ, որ մենք էլ ունենք պատկերացումներ, ես մի քանի անգամ 88-ը բերել եմ որպես մոդել կյանքի կազմակերպման, եւ մենք տեսնում ենք, ասում եմ, 88-ից հարյուրավոր եւ հազարավոր մարդիկ ուրեմն հսկայական զողություններ, որոնք հիմա այսպես պատկերացնել անգամ չի կարի, մարդը իր ողջ ունեցվածքը տալիս էր եւ իրականացնում մի բան, մի գյուղեր կառուցում միտեղ, մի ջոկատեր զինում կամ մի խոսքով ինչ որ մի բան, եւ այդպեսի ես ասում եմ շատ-շատ դեպքեր, իսկ բոլորը համատարած տնից տանում էին դեպի երկիր, հիմա ինչ եղավ, որ մենք կարող ենք այդպես ապրել, մենք կարող ենք հակառակը ամբողջ երկիրը քանդենք, ավիրենք, ինչպես հիմա ենք անում, ու տանենք տունը մի հատ հերթական ֆիկուս դնենք, վրան էլ այս անգամ արդեն ոսկեզոծված ինչ-որ տերևներով, ֆիկուսն էլ է մեռած, մենք էլ ենք մեռած, բայց երկինն էլ ավերված, բայց ինչ-որ աստոն մամոնային ծառայեցինք, այ մեր պարտքը կատարեցին, էս է։ Բարձր, համեցեք։ Տեր Պետրոսյան, Տեր Պետրոսյան։ Ինչ ընդհանրություններ եք տեսնում, եւ բացասական եւ դրական։ Ուրեմն ընդհանրությունները երիտասարդության մասնակցությունն է։
շատ կարևոր մի բան, որտեղ երիտասարդությունը, այսպես կարծես թե բավականին կրավորական կեցվածք էր ձեռք բերել, եւ այդ իմաստով դրական բան եմ տեսնում։ Այդտեղ ես պետք է ասեմ խայտառակ մոտնձգություն էր նաեւ այն ինչ որ կատարվեց Երևանի պետական համալսարանում, եւ երիտասարդության մի շրջանակ, այն էլ ազգային սկզբունքով, ներողություն, հայրենակցական սկզբունքով ձևավորված, հանեցին թե ուսանողներին արգելեն, արգելակեն եւ այլ եւ այլ։ Ուրեմն ես օլիգարխիների բանդաները, որ ստեղծվել էին, ուրեմն մենք դրա բանը տեսանք եւ տեսանք ինչ վիճակում են հայտնում իրենք օլիգարխները։ Ուղղակի մենք հարց չտվեցինք ով է պատվիրել այդ բանդաները։ Մենք ավտոմատ համարեցինք, որ օլիգարխները, ոչ մի օլիգարխ բանդա չի ստեղծել։ Հրահանգավորված է եղել ամենավերևից։ Հիմա այս խումբը ով է ստեղծել, մենք պարտավոր ենք այդ հասիատիրոջը գտնել։ Պետք չի, այսպես ասել, դե լավ անցավ, մանավանդ, փառահեղ մարդիկ էին ջավախիցի մտավորականները, այ խնդրում եմ, համալսարանի։ Նրանք կազմակերպեցին դասադուլ համալսարանում պահանջով, որ այդ կազմակերպիչներին հեռացնեն։ Դրանով այդ չթույլ չտվեցին, որ այս անհեթեթ խարանը բրնեն կպցրեն հիմա այդ ջավախքի վրա, իբրեմ ես քիչ էր վիխարան Արցախի վրա կպցրա ստենց անհետ-հետ ձևով, մակրագույն ժողովրդի, հիմա էլ այդ նույնը անել ջավախքի ուղությամբ, երկրորդ մեր մակրագույն շրջանակը, նրանք իրենց պարտքը կատարել են, բայց մենք, մեր հասարակությունը, այ Ռաֆի սահմանադրական դատարան, եկեք իրոք սահմանադրական մի դատարան, իրոք սահմանադրական ստեղծենք, և հասկանանք, ով է խախտել Հայաստանի բնականոն սահմանադրական կահքը, մեր ժողովուրդը իր համար սահմաններ դրել է, եւ այդ սահմանների վրա հստակ գրված է, որ այդ հայրենակցական սկզբունքով բանդա ձևավորելը, դա հայրենակործան գործողություն է, ով եւ ում պատվերով է սա կատարել, այս սա կլիներ իրոք դիմում այդ սահմանական։ Հիմա շարունակելով այդ 2008-ի հետ կապված բան, ես ասում եմ, սխալների իմաստով ես բերեցի Ռուսաստանի հարցը, պարզաբանեմ ինչ է նշանակում, դուք հասկանում եք, մենք արդեն կատաստրոֆիկ զարգացման շրջան ենք մտնում Ռուսաստանի հետ հարաբերությունների հարցում, Ռուսաստանը ինքը գտնվում է մեր նման մի վիճակում, այս հասկանանք, այսինքն ինքն էլ մի բարվոք բան չի, որ ասենք, այ կա պայծառ Ռուսաստան եւ այլը, չկա տենց բան, բայց կա հետեւյալ մի բանը, ռուս ժողովուրդը իր էության մեջ չընդունեց այդ համակարգը, որ իրեն ուրեմն վզին փաթաթում են, նա մերժեց եւ ստիպեց, որ իր էլիտաներն էլ հիմա գնալով հարմարվեն այդ վիճակին, եւ նա պարտադրում է, որ նրանք ընտրեն ուրիշ աշխարհ, պարտադրում է, որ այդ աշխարհի դեմ գործեն, եւ հիմա մենք այդ Ռուսաստանի հետ ունենք պրոբլեմներ, որը մերժում է այս կարգը, ի՞նչ են նրանք տեսնում, նրանք ամեն կոպիտ սխալներ, անդադար Հայաստանում ընտրում են մի բանդիտական խումբ, ինչպես նաև Միացյալ Նահանգներն են անում նույնը, եւ այդ բանդիտական խմբի սկսում են հովանավորել, պահելով նրան իշխանության, հետո մեկ էլ պարզում է, որ այդ բանդիտը ծախվեց, ինչպես իրենք են ասում, ամերիկացիներին, ֆրանսիացիներին, որևէ մեկին, եւ նրանք սկսում են մեղադրել Հայաստանին դրան, սա շատ վատ բան է, այսինքն մենք անդադար ասում ենք, ախր այդ ձեր բանդիտներն են, մերը չեն, դուք էլ նրանց հետ միասին եկաք, մեր վզին փաթաթեցիք, բայց նրանք ասում են ոչ, այդ ձերն է այդ ընտրությունը, հիմա մենք պետք է կարողանանք Ռուսաստանի, այդ Ռուսաստանի հետ խոսող մի համակարգ ձևավորել, եւ այս շարժումը պարտավոր է այդ հարցը լուծել, հակառակ դեպքում նա դառնում է վնաս հասցնող, ուրեմն մենք նա պետք է կարողանա գտնի անմարքանց այն շրջանակը, որոնք խորքային հարաբերությունների պատրաստ են եւ նրանց հետ համագործակցի, հիմա ձեզ ներկայացնեմ եւս մի բան, ի՞նչ է նշանակում խորքային հարաբերություններ Ռուսաստանի հետ, որտեղ Հայաստանը ունեցել է ստրատեգիական դաշինքային հարաբերություններ 93 թվականին եւ նշանակությունը Հայաստանի համար, այդ որպեսի պատմի 93 թվականին Քելբաջարի օպերացիայից հետո, երբ որ Արցախյան ուժերը իրականացրեցին Քելբաջարյան օպերացիան, դրանից հետո Հայաստանը հայտնվեց ծանրագույն վիճակում, ամբողջ արևմտքով մեկ մեր դեսպաններին հրավիրում էին արտգործնախարարություն եւ ասում էին, դուք ագրեսոր եք, դուք անմիջապես պետք է հեռանաք, հակառակ դեպքում ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը կլսի ձեր հարցը, դուք կճանաչվեք ագրեսոր եւ սանկցիաներ կիրառեն ընդհանուր միջև ռազմական միջամտություն,
դեսպանները այստեղ այցելում էին մեր արտգործնախարարությունը, նախագահին, մյուսներին եւ հսկայական ճնշում էր սկսել Հայաստանի կազմում։ Դա քիչ էր, Թուրքիան էլ իր ռեզերվիստներին մցրեց Նախճեվան, հացրեց ադրբեջանական բանակի համազգեստ եւ պատրաստում էր ճեղքում Զանգեզուրի ուղությամբ։ Դա զուգորդված Հայաստանի ցանրագույն տնտեսական վիճակին եւ բավականին սուղ ռազմական հնարավորությունների հետ Հայաստանի համար ստեղծեց մի կատաստրոֆիկ վիճակ։ Եվ ուրեմն մի կողմից Քելբաջարը դա պատասխանն էր ադրբեջանական ադրբեջանի հերթական Բաքվի ռեժիմի հերթական հարձակման, որի նպատակն էր ոչնչացնել Արցախի ժողովրդին, ես ուզում եմ հասկանանք, այդ պատերազմը երբեք չի վարվել ինչ որ ալիևալ նպատակ, ըստ էության ոչնչացման պատերազմ է եղել։ Եվ Քելբաջար այդ ոչնչացման հնարավորությունները մեղմացրել էր էապես, պաշտպանությունը ուժեղացրել։ Մյուս կողմից այսպիսի ճնշում է, հաշվի չեն նստում նրա հետ, որ կա ոչնչացման խնդիր։ Այս իրավիճակում վերջի ելքներ, որ մենք մեր համակարգերը աշխատում էին այն շրջանակներ բոլոր երկրների հետ, բայց հատուկ ըմբռնում ստացվում է Ռուսաստանի հետ։ Եվ այն ժամանակ վերջի այսպես հնարքներ այդ համարյան հույս վիճակում մեր պատվիրակությունը Տեր-Պետրոսյանի ղեկավարությամբ մեկնեց Ռուսաստան։ 4 հարց բացասվեց Ելցինի հետ հանդիպման ժամանակ։ Առաջինը, որ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը մեզ պետք է լսի մեր հարցը, Ռուսաստանի արձագանքը։ Երկրորդը, Թուրքիան պատրաստում է ճեղքել Զանգեզուրը եւ ուրեմն, բայց այդպես ադրբեջանական հարձակման ներքո ձեր հնարավոր արձագանքը։ Երրորդը, Հայաստանը ծանրագույն վիճակում է զինամթերքի եւ տնտեսական վիճակի տեսակետից։ Ելցինը ասեց Լևոն Ակոբովիչ, մենք Սերբիային չենք թողնում իրավունքի, միթե մենք Հայաստանը կար, մենք վետո կդնենք, այսպես էլ դե ռուսական ցարը իսկական այսպես տեղակը, մենք վետո կդնենք այդ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում։ Զանգեզուր, այսպես մեկ էլ Գրաչովը կողքից, Վարիս Նիկոլայիչ, մենք ձեզ զեկուցենք, իրոք մենք էլ ունենք տվյալներ, որ Թուրքիան զորքեր է մցնում եւ պատրաստում է։ Ինչ եք առաջարկում։ Ռուսական բազայի զորքերը մենք խնդրեցինք, որ նրանք տեղավորեն Զանգեզուրում այդ բոլոր վտանգավոր ուղությունների վրա, որպեսզի Թուրքիան իմանա, որ կրակելու է ռուսական դրոշին, ոչ թե հայկական։ Ասեց, հրաման պատրաստեք եւ իրականացրեք այդ բանը։ Բազայից դուրս եկան զորքերը եւ կանեցին այդ ուղության վրա։ Երրորդը, զենք զինամթերքի հարցը, Գրաչովին դիմեց Վազգեն Սարգսյան մասնակից բանակցություններին։ Բայց դա կոնկրետ է, չէ՞։ Ասից այո։ Բայց ինչի՞ է բողոքում, որ զենք ամթերք չես տալիս։ Տալիս եմ, բայց նիկա, ուրեմն քիչ ես տալիս, ուրեմն այնքան տուր, որպեսզի բողոքի, որ շատ է հետվեցու։ Եվ չորրորդը Ալեք Լոբովն էր այդ ժամանակ մասնակցում, նա ասեց, մենք արդեն տնտեսական այդ վիճակը գիտենք, պատրաստել ենք առաջարկներ, եւ կբավարարենք։ Ես հատուկ հիմա բերեցի այս դիրքորոշումը, որտեղ դա ավարտվեց եւս մի առաջարկով այս հորդակցությունը։ Ասեց, մեր հարաբերությունները Ելցինը վաղուց արդեն սկսել են կրել ստրատեգիական դաշնակցության բնույթ։ Ես առաջարկում եմ, մենք ձևավորենք, մեզ պետք է իրոք ինքնուրույն ամուր Հայաստան, որը մեզ հետ համագործակցում է, որտեղ այդպես ձերքի տակ գտնվող յենթակա եւ այլ բանը ձեր հնարավորությունները քչացնում է, մերն էլ ձեր հետ կապված համագործակցության։ Մեզ պետք է ինքնուրույն ուժեղ Հայաստան եւ Ռուսաստան ուժեղ, որ իրար հետ համագործակցում են։ Եվ առաջարկեց ստեղծել ստրատեգիական համագործակցության, ուրեմն ստրատեգիական դաշինքի կոմիտե, որը կսկսի մշակել, ուրեմն կոնկրետ դա ինչի պետք է վերածվի, որտեղ եւ ինչպես ենք համագործակցում։ Մանավանդ արդեն այդ համագործակցությունը սկսել էր տարածաշրջանի շատ-շատ խնդիրների վերաբերյալ առանց այդ կոմիտեի։ Եվ առաջարկեց կոմիտեի ղեկավար Օլեգ Լոբովին, որը պետք է առաջին վիցեպրեմիեր էր այդ ժամանակ, եւ պետք է լիներ նաեւ ուժային բոլոր կառույցների կուրատորը։ Մեր կողմից Տեր-Պետրոսյանը առաջարկեց Գագիկ Հարությունյանին, որը այդ ժամանակ վիցեպրեզիդենտ էր, եւ կարող էր շատ ժամանակ տրամադրել այդպիսի բանը իրականացնելու։ Վերադառնալուց հետո այդ բանը, այդ ինֆորմացիայի արտահոսք եղավ
քննարկումների հետևանքով ղեկավար շրջանակներում եւ ուժեղագույն հարվածների հետևանքով արևմտյան համակարգի իջիկ դարձվեց, այսինքն Հայաստանի հավասար հարաբերությունները, եւ ես ձեզ ասեցի, ինչպիսի հարցեր մեր համար այդ ժամանակ լուծվեցին։ Հիմա հարցերի կարգը, որ այսօր լուծվում է, այդպիսին է էլի։ Եվ խնդիրն է, մենք լինելու ենք որևէ մեկի համար, կարևոր չի Ռուսաստանի թե Միացյալ Նահանգների, ուղղակի գործիք այս հարցերում, թե մենք կարողանանք այդ տիպի համակարգեր ստեղծել։ Հիմա էլ հնարավոր է, եւ դա պետք է լուծի շարժումը, իշխանությունը ի վիճակի չի այդպիսի հարաբերություններ, որովհետեւ իշխանությունը այսօր ամբողջությամբ գտնվում է այդ փիլիսոփայության մեջ, քսակի փիլիսոփայության։ Շարժումը նույնպես շատ մարդիկ ունի, որ այդ քսակի փիլիսոփայության մեջ են, բայց նաեւ ունի հսկայական ներուժ դրանից դուրս գալու։ Եթե դուրս եկանք եւ կարողացանք խոսել, մենք կհաստատենք լրիվ ուրիշ հարաբերություններ։ Շատ լավ, համեցեք։ Ես բան եմ ուղղել, հենց այդ ժամանակ էլ կարծեմ, չէ, որ գեներալ Գրաչովը կարծեմ հենց հայտարարեց, որ Թուրքիայի կողմից որևէ ոտնձգության դեպքում Ռուսաստանը ատոմային պատերազմ կարող է։ Երկու անգամ եղել են այդպիսի հայտարարություններ, ոչ այդ ժամանակ, երկու անգամ ուրեմն Թուրքիան սպառնացել է, դրանից դուրս այս մի Թուրքիայի սպառնալիքը մեր ժողովուրդը չգիտի, եւ չգիտի, որ դա խափանվել է Ռուսաստանի շնորհիվ։ Իսկ արևմուտքը այդ ժամանակ մեզ խեղտում էր, որպեսզի մենք հանձնենք այդ վաճառը։ Ես նորից եմ ասում, ես ոչ մի ագրեսիայի կողմնակից չեմ ինքս, բայց խոսքը գնում էր Արցախի ժողովրդի ոչնչացման մասին, ճիշտ այնպես, ինչպես փորձեցի ոչնչացնել Սումգայիթում, Բաքվում եւ այլն։ Եվ այդ համակարգի փիլիսոփայությունը մինչեւ այսօր պահպանում է, այսինքն բուծում են եւ ստեղծում են ոչնչացման համակարգ։ Եվ մենք պետք է շատ հստակ իմանանք, որ շարժումը լինի, իշխանությունը լինի, պարտավոր է Հայաստանի անվտանգությունը ապահովի, որ մեր ժողովուրդը նոր ցեղասպանության վտանգի առաջ չկանգնի։ Եվ այստեղ շարժումը, կրկնում եմ, շատ մեծ բաց ունի։ Այդ բացը 2008-ին մեզ համար վերջացավ այդպիսի ծանր հետևանքներով, այդ երեք բացերը, որ ասացի, ավարտվեց դրանով մարտի 1-ով։ Ես ուզում եմ ասեմ, մարտի 1-ը ունի իր հանցագործները, բայց խնդիրը մենակ նրանք չեն։ Ինչ բացեր են, որ այդ հանցագործների համար թողնում են այսպես տեղեր, որ նրանք այդ հանցագործությունը կատարեն։ Հիմա նույնը այսօր է, մենք պետք է կարողանանք այդ բացերը փակել։ Շատ լավ, եթե այլ հարցեր չկան, շնորհակալություն բանալ։ Ես եմ շնորհակալ։